Շարունակենք C# դասավանդումը. Մտնենք alt.com C# 1. Տեսնենք ինչ հարց ենք հիմա քննարկելու. Թարգմանիչներ նշեմ. Իվարյան. Թարգմանիչներ հիմնականում այս թեմայի հետ կապված, մենք կաշխատացնենք Compilator-ը, Visual Studio 17-19 նայած որը կա ձեզ մոտ և կփորձենք թարգմանիչների ուղղությունը բացատրել նախորդ դասի հետ համեմատելով ինչպես են իրենք աշխատում այսպիսով վերադառնանք Word-ին լեկցիային տեսեք ինչ է ուրեմն թարգմանիչները նախորդ դասին առաջի դասում մենք արդեն քննարկեցինք ինչ է համակարգիչ ինչ է ծրագիր ինչպես են հրամանները ծրագրի կատարվում համակարգչում Եթե չեք մոռացել, այս մոդելն ենք մենք տեսել, որտեղ գլխավորապես մենք վերցրեցինք, որ ինչի ենից ներկայացնում հիշողություն եւ ինչ կարեւոր աբստրակցիաներն ենք համարում մեզ անհրաժեշտ եւ պրոցեսորը, որը որ հրամանների կատարում է ծրագրի հրամանները նախատեսված ծրագրի հրամանները կատարելու համար։ Ինչ են թարգմանիչներ։ Պարզվում է, եթե ես վերադառնամ, ցածրենք մեր ասպես ասած նկարչությանը, որպեսզի ծրագիրը համակարգչի վրա կատարվի, մենք պայմանավորվել ենք, որ հատուկ հիշողության ձև կա, կոչվում է RAM, Random Access Memory բառից է, մենք նախ առաջի դասին արդեն նշել ենք, որ այստեղ հասցեներ կան, տվյալներ կան, հրամաններ կան, պայմանական վերցնենք, որ մոդել ենք ստեղծում, թե ինչպես է աշխատում ծրագիրը, ինչպես է թարգմանիչը աշխատում, ինչ է թարգմանիչ։ Ուրեմն ես կլոր կներկայացնեմ արտաքին սարք, ընդունված կարգեր ժամանակին, որ հիմնականում hard disk-երի վրա էր, որոնք սկավառակներ էին, հիմա արդեն SSD flash-ներ այդ կարգի են, բայց պայմանական միավորը եկեք hard disk նշանակենք, մի հատ է կլոր դնենք, որ ինքը առանց կունի։ Ինչևից է, այս երկու փոքրիկ գծագրերից ես հիմա ձեզ ցույց կտամ, եթե մենք ուրեմն ծրագիրը գրել ենք, նա պետք է ունենա սիմվոլային տեսք, պայմանավորվենք C# են գրել, և միանշանակ C# գրած հրամանները, դեռ չգիտենք ինչ հրամանների մասին է խոսքը, if կլինի, for կլինի, int կլինի, ինչ որ հրամաններ են, որ դեռ մենք չենք սկսել, նույնիսկ սկիզբը չենք դրել, այդ հրամանները սիմվոլային տեսք ունեն։ Մարդը միշտ սիրում է սիմվոլային տեսքով, և առաջի դասում մենք տեսանք, որ դա assembler-ի հրամաններն էին, իսկ համակարգիչը դրանք իր մեջ կատարում է 0-1-ով կամ 2-ականով կամ բինար, որը որ մի քիչ առաջ կամ նախորդ դասին մենք պայմանավորեցինք։ Այսպիսով, համակարգիչը միայն 0-1-ով է աշխատում, իսկ ասենք ծրագրավորողը ինքը դա գրում է որևէ լեզվով։ Այսպես, երբ որ համակարգիչը off է, այսինքն անջատված է, հոպարզը ոչ մի ոչ մի ծրագրային հատված RAM-ում չկա, այստեղ ոչինչ գոյություն չունի։ Երբ որ մենք միացնում ենք on, ապա hard disk-ից ամենասկզբից մասնատենք այս ձևով, ու կարմիրով կարող է հետաքրքրել, պայմանական վերցնենք օպերացիոն համակարգ, մեզ մոտ Windows-ն է, և նա գալիս է և նստում 0-ական հասցեի կող սկսած ենթադրենք համակարգչում, նա օպերացիոն համակարգ, որը ղեկավարում է ամբողջ համակարգչի ծրագրային ընդհանրապես համակարգչին եւ դուք միշտ նրա հետ եք շփվում։ Երկրորդ ենթադրենք, մենք ծրագրավորում ենք։ Մենք ինչ ենք անելու։ Մենք պետք է աշխատացնենք, հա, օպերացիոն համակարգից հետո մի որոշ շերտ նստում են օպերացիոն համակարգից հետո ինտերնետ, Skype ենթադրենք, Facebook, browser-ներ եւ այն չոր, ինչ-որ բաներ նստում են, որը որ բոլորը արդեն տեղյակ են որպես օգտագործողներ։ Եվ հաջորդը ենթադրենք, մեր hard disk-ում կա նաև ասենք Visual Studio 2019, ինչ է նշանակում դա։ Ծրագիրը, որը 0-1-ով է դրվում hard disk-ում, գտնվում է շատ ծրագրի հետ մեկտեղ, նույնպես գտնվում է արտաքին սարքում, եթե մենք Visual Studio-ն կանչում ենք, ապա հաջորդ էտապը կնստի Visual Studio-ն, եւ կապույտով վերցնենք, որի հետ մենք աշխատել ենք, Visual Studio-ն ասենք 2019, Visual Studio 2019 դա թարգմանիչ է։ Այսպիսով թարգմանիչը միջնորդ է հանդիսանում ծրագրավորողի, ենթադրենք մենք հրամաններ ենք գրում, հրամաններ if, որ հետո կանցնենք, for, կամ integer,
նմանատիպ հրամաններ, կապույտ գույն երևի ավելի լավ կլիներ, այսպես լավ չի երևում, ասենք for եւ այլն, սիմվոլային տեսք ունի։ Ամբողջ իմաստը թարգման չի, որ այս սիմվոլային տեսքով գրված ծրագիրը վերացի երկուական կոդի 01101 կոդի։ Ահա եւ սա կոչվի, ասենք, թարգմանված ծրագիր, ուրեմն կան համակարգչի համար։ Ինչ ստացվեց, մենք նախորդ դասերից 10-ին անցել ենք, որ մենք ունենք այսպես կոչված, սևով եկեք նկարեմ, կապույտ ստացվեց պրոցեսոր, որի դետալների մասին մենք արդեն խոսացել ենք, ինչ կարևոր մեզ անհրաժեշտ մոդուլներն են հետաքրքիր կամ մեզ ծառայում են, շատ-շատ մոդուլներից շատ քիչ մաս վերցրեցինք։ Ահա պրոցեսորը ինչպես է, այ պրոցեսորը ինչպես է ղեկավարում այս 01-երը կամ երկուական համակարգը աշխատացնում։ Ահա այն անցումը, որը որ կկատարվի, ենթադրենք, Visual Studio ծրագրի միջոցով գրված ծրագիրը եւ կարմիրով նշենք վերացում է 01-երի, նորից վրայով անցնեմ, այսինքն երկուական մեքենային հասկանալի տեսքի, ապա դա հենց կատարում է թարգմանիչը։ Թարգմանիչը նաև տեղում թույլ է տալիս աշխատացնել ծրագիրը, բայց հիմնականում ինչ է ստացվում, որ մենք այս ծրագիրը կարող ենք տեղում աշխատացնել, ենթադրենք ինքը խաղ է խաղում, եւ երկրորդ այդ ծրագիրը մենք կարող ենք վերադարձնել որևէ մի տեղ hard disk-ում կամ արտաքին գրիչի վրա, իրի 01-երով է պարզա։ Հիմնականում execute bar-ից է, exe ֆորմա է կոչվում կամ տեսք է կոչվում, ասենք ոնց որ նկարները JPEG են լինում եւ այլն, ինքը ֆորմա է լինում եւ դուք կարող եք պահել արտաքին մասում։ Հաջորդ անգամ, եթե մենք մոտենում ենք իրեն եւ ենթադրենք հաջորդ անգամ մենք վերադառնում ենք եւ չկա տվյալ ծրագրային մասերը, ենթադրենք գոյություն չունեն, ապա նույնպես, եթե օպերացիոն համակարգը կանչել է կամ սրան գոյություն չունեն, ապա մենք մաուսի օգնությամբ երկու կլիկով աշխատացնում ենք իրեն եւ ծրագիրը վերադառնում է, այսպես ասած, մեր RAM-ի մասը եւ աշխատում, որ ես PDF-ով ցույց կտամ, հիմա արդեն այս մասը փորձեմ անել գծագրային մասից, խնդրեմ, տեսեք ինչ է կատարվում, նորից եթե ասեմ RAM-ը, լավ գույն չընտրեցի, ասենք RAM-ը վերցնեմ, մի րոպե, սա մեր այն հիշողությունն է, որը ծառայում է ծրագրի կատարմանը, սա լուրջ հիշողություն է, մնացած հիշողությունները չեն համարվում երբեմն այսպեսին, այսինքն այն օպերատիվ կապն է, այն օպերատիվ միջոցն է, որը անմիջապես գտնում է մասնակցության մեջ ծրագրի կատարման ժամանակ։ Եթե հաջորդ կանչի ժամանակ նույնպես on ենք արել, ապա նույնպես օպերացիոն համակարգը, մեզ մոտ ենթադրենք Windows-ն է, ահա, ենթադրենք հիմա ես 10-ով եմ աշխատում, ապագայով սա կոչվի երևի 12, 50, 100 օպերացիոն համակարգը, եւ եթե ես օպերացիոն համակարգից արդեն աշխատացնում եմ այն ծրագիրը, ենթադրենք շախմատային ծրագիր է դա, ենթադրենք աշխատացնում ենք այդ ծրագիրը եւ դա համարենք, ասենք, chess ծրագիր, համարենք chess exe ծրագիրն է, սա ստեղծել ենք, ապա chess exe ծրագիրը անպայման 01-երով արդեն թարգմանված գալիս է, ես զբաղեցնում եմ հիշողության մեջ, էլի 01-երը, եւ երկու կլիկից հետո ինքը միանգամից սկսում է աշխատել։ Այսպիսի մոդել է ընտրված համակարգիչ ծրագրավորում աշխատանք օպերատոր համակարգում, որը որ մեզ տանում է այնտեղ, որ մենք օգտագործող ենք դառնում ծրագրավորող եւ օգտագործող ենք դառնում մեր նշած մոդելով։ Շարունակեմ, թե իրենցից ինչ են ներկայացում ընդհանրապես թարգմանիչները։ Մենք պայմանավորվեցինք, որ թարգմանիչները որևէ լեզվով գրած ծրագիրը թարգմանում է մեքենական պրոցեսորին հասկանալի լեզվի, որ երկուական տեսք ունի միանշանակ։ Ես առաջ անցնեմ ասեմ, որ նույնիսկ թարգմանիչները իրանք երկուական են, ասենք եթե դուք ծրագիր եք գրում, դա էլ է երկուական։ Եթե ասենք հիմա թարգմանիչներն ենք անցնում եւ մենք որևէ ծրագիր են գրում C#-ով, ի՞նչ է ստացվում, որ C#-ով գրած ծրագիրը, որը հրամաններ են if, for, int եւ այլն, նմանատիպ հրամանները, այս հրամանները սիմվոլային տեսքով, բայց եւ այնպես երկուական են նույնպես սպահվում։ Դա մեկ ժամանակի ընթացքում կհասկանանք։ Երկու դեպքում էլ երբ կատարվողն է
երկուական տեսքով եւ ծրագիրն է երկուական տեսքով։ Ուղղակի ծրագիրը դա սիմվոլային տեսք համարենք, որ հետո հասկանանք ավելի խորը, իսկ երկուականը դա մեր իմացած այն գլխավոր CPU պրոցեսորին հասկանալի լեզվով է գրած։ Ուրեմն պրոցեսորը հասկանում է 0-1-երով, ասենք մարդը հասկանում է սիմվոլներով։ Երկու դեպքում էլ, եթե մենք նայենք, ապա սա էլ է 0-1-եր, սիմվոլային տեսքն էլ է 0-1-եր, որը ենթադրենք, ասենք, ստեղնաշարի հետ համապատասխանության մեջ պետք է գտնվի։ Շարունակեմ, ուրեմն թարգմանիչները երկու տեսակ են լինում, հնուց եկած, ուրեմն անվանենք ինտերպրետատոր և համարենք կամպիլյատոր։ Ուրեմն ինտերպրետատոր ժամանակ ես կամպիլյատորներ, որը նշված է այստեղ։ Ասենք սենց վերցնենք, սա ջնջվեց նորից, թեմ ինտերպրետատոր և կամպիլյատոր։ Ինչ է ինտերպրետատոր, շատ կարճ ասեմ, սա նախկին լեզուներում էր շատ հնուց եկած ու հիմնականում փորձնական, ուսանողական, ուսուցողական ծրագրերի համար էր, որտեղ ծրագիրը հերթով կատարվելով այնքան է թարգմանում, մինչև հաջորդ կատարում, ասենք ամբողջ ծրագիրը, եթե ադրենք տարածք է գրավում, վերցնում է ժամանակավոր ելնելով տվյալ ծրագրի հատկությունից, որոշ մի որոշ ժամանակ որոշ մաս թարգմանում, այսինքն 0-1-եր եւ վերացում, եւ նա կատարվում է։ Հաջորդը գալիս է հաջորդ փորձ, ասենք քիչ-քիչ ժամանակ առ ժամանակ թարգմանում, կատարում տեխնոլոգիան է։ Ինչ տեսրաթերությունը, որ ասենք եթե ծրագիրը նորից եք hard disk-ից կանչում, նույն գործողությունը թարգմանությունը անընդհատ է կատարում։ Պատկերացեք մի հատ անգլերեն գիրք եք վերցնում, անընդհատ թարգմանում նայում եք, թարգմանում նայում եք ամեն կանչի ժամանակ։ Եվ պարզապես աշխատատար է, բացական կողմը, որ միանշանակ ինտերպրետատորները գտնվում են դանդաղագործության մեջ, առավելությունը, որ ինքը հարմարվում է առաջինը միջավայրին եւ ավելի շուտ ինքը տեսողական եւ հեշտ ծրագրավորման համակարգ համարվեց։ Փորձեմ վերացնել այս տեխնոլոգիան, որը ես մի քիչ առաջ գծեցի, չկաք դուք, դու էլ չկաս։ Շարունակեմ, ենթադրենք, հաջորդը վերցնենք, ճիշտ ասած, առանց ենթադրելու, ինչ է կամպիլյատոր։ Կամպիլյատորը վերցնենք այսպես, որ հրամանենք ծրագրի հրամանները սիմվոլներով արդեն գրված են, սրանք, ուրեմն սիմվոլային տեսք ունեն, ահա, բարձր ներքին հաշու 0-1-ին, բայց պրոցեսորին ինքը հասկանալի չի, այս եթե վերցնենք CPU, այս CPU-ն է սիմվոլները չի հասկանում։ Կամպիլյատորը ինչ է անում, ամբողջը կթարգմանի, խնդրեմ, վերացում, ենթադրենք execute file-ի, որը արդեն պրոցեսորին հասկանալի է, ամբողջը, բազմակի օգտագործում մի անգամ թարգմանման տեխնոլոգիաներով։ Այսինքն դուք ծրագիրը ստեղծում եք, ծրագիրը կազմում եք, մի անգամ թարգմանում եք, եթե իմեն հին մոդելին վերադառնանք, իրեն տանում ենք hard disk, այս exe file-ը տարվում է hard disk եւ բազմակի օգտագործվում է։ Պարզ է, որ դա ինչ առավելություն ունի, արդեն բացատրությունից կերևա, որ ինքը առավելությունն է հետևյալը, որ մի անգամ կաշխատի թարգմանվի, բազմակի կօգտագործվի, այսինքն նա ավելի արագագործ կլինի, ենթադրենք նա ավելի խնդրին մոտ կլինի, վերցնենք ասենք պրոցեսորին հիմա, պայմանավորվեցինք, որ կամպիլյատորները ունեն առավելություն, որ ամբողջն են թարգմանում եւ կատարում են, եւ նա ուրեմն պաշտպանում է ծրագրավորման արագագործության եւ տեխնիկական միջոցներին հարմարվելու հատկությունը ոչ այդքան ուժեր, ինչպես ինտերպրետատորներում, իսկ ինտերպրետատորները մաս-մաս են թարգմանում։ Երկար ժամանակ շարունակեմ, որ ընդհանրապես ինտերպրետատորները որոշ ժամանակ արհամարված էին, ասենք Bill Gates-ի Basic Lesson ինտերպրետատորը ամենասկզբից, որը որ ժամանակի մեջ կապված նաև իր հետ Microsoft-ում մինչև այսօր կա, եւ լրջության աշճանը որպես ասենք արտադրական միջոց չէր հանդիսանում, մեծ տեղ չէր գրավում, գնում էր հիմնականում ուսուցողական ավելի թեթև խնդիրների համար։ Հետաքրքիրը, որ ինչպիսին են կամպիլյատորներ, ինչ կամպիլյատորներ մենք ունենք, ենթադրենք, որպես կամպիլյատոր լեզուներ, մի րոպե ես ուզում եմ ջնջեմ, ու ինքը չի ենթարկվում, մի վարկյան, ահա, հիմա կենթարկվի, որպես կամպիլյատոր լեզուներ մենք համարենք, ենթադրենք C, Pascal-ը, C++, շուտով ես կասեմ նաև Swift-ը, Java-ն, Swift-ը, C#-ը, որպես նույնպես
փորձենք հասկանալ ինքը միջնորդված կոմպիլյատոր եւ ինտերպրետատոր համակարգի արանքում է, բայց ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն ինտերպրետատորները այսօր շատ մեծ տեղ գրավեցին ի պատիվ, որ մենք ունենք ինտերնետ, օգտագործում ենք տարբեր բրաուզերներ։ Ահա ինտերպրետատոր տեխնոլոգիան, որը դրված է, որ մաս-մաս թարգմանի եւ կատարի, web-ը հենց web-ի համար դարձավ անհրաժեշտ միջոց, անհրաժեշտ տեղ, որ առանց ինտերպրետատոր, եթե դուք կայք եք գրում եւ աշխատում եք ինտերնետում, որը բրաուզերով է աշխատում, մաս-մաս թարգմանելը եւ ցուցադրելը միակ ճանապարհն է։ Այսինքն, եթե մենք վերցնենք ինտերպրետատորը վերջին 10-20 տարում, կարող եմ ասել, որ մեծ թափ հավաքեց եւ ինտերպրետատորները եւ կոմպիլյատորները միասին գտնում են հիմա կոնկուրենցիայի մեջ, եւ եթե դուք ասենք ծրագրավորող եք դառնում, փորձենք ասել, որ եթե դուք WebEx ծրագրավորում դառնում եք web developer եւ դուք դառնում եք դրա մասնագետը, մեկ շատ կարեւոր մասնագիտություն, որը որ browser-ը է, աշխատանք browser-ն է ձեզ ուրեմն ուղեկցում, եւ երկրորդը application store, որը որ արդեն կոմպիլյատորի է նման, ուրեմն application store-ն ու խաղեր, բոլոր ծրագրեր, որը նստում են ընդհանրեն cloud-ում եւ այնտեղից դուք կատարում եք։ Այստեղ արդեն ինքը exe file-ով է, իսկ ասենք web developer-ի ծրագրային հատվածը ինքը հիմնականում ընդհանրեն HTML կոդ լինի, լինի ասենք browser-ի կամ ASP.NET Core-ի կոդ եւ այլն, ասինքն բարդության աշխան կա։ Ինչևիցե, երկու մեծ մասնատում գրած ծրագրային աշխարհում հետեւյալն է. Ի պատիվ ինտերնետի բրաուզերներ արտնացան, ի պատիվ ինտերնետի եւ ստիփած ի պատիվ ինտերնետի, որ ինտերնետը չի իմանում, ասենք խնդիրը որևէ օգտագործողի մոտ ինչ համակարգի եւ ինչ համակարգի վրա է գտնվում, ինչ համակարգի, ասենք ծրագրային ինչ համակարգի վրա է գտնվում, միակ փրկություն ինտերպրետատորներ, որը որ մեզ թույլ տվեց կարողանանք որպես ինտերպրետացիա անենք, ծրագիր սերվերի ստանենք օգտագործող եւ ցանկացած կայք, որ դուք կարդում եք, հենց HTML կոդի compiler-ը գնում տեղում ժամանակավոր, ամեն կանչից հետո չհաշված բոլոր քեշեր, ամեն կանչից հետո նա պարտավոր է եւս refresh-նի, ասինքն թարգմանի եւ կատարի։ Իսկ եթե դուք խաղեր եք ստեղծում կամ ընդհանրապես լուրջ ծրագրեր, որոնք որ դուք պահում եք exe file-ում, ապա դուք կարող եք application store անել mobile-ի, tablet-ի համար, նույնիսկ desktop-ի համար, որը որ մենք exe file ենք ստանում, որ մի անգամ գրված է, եւ միանշանակ exe file-ով գրած ծրագրերը պայմանավորվենք կամ fix-ենք, exe file-ով գրած ծրագրերը շատ ավելի արագ են աշխատում, եւ եթե արագության problem իսկապես կա, ապա մենք application-ի վրա անպայման պետք է անցնենք։ Այսօր համակարգիչները այն աստիճանի արագագործ են, որ web-ով գրած ծրագրերը միանշանակ իրենք աշխատում են թույլատրելի սահմաններում դժվարությունները, ասենք արագագործությունը եւ ընդհանրապես օգտագործողի ցանկությունները կամ խնդրի դրվածքը պաշտպանում են, դրա համար ծրագիրը երկու ձևով էլ կարող են հանդես գալ։ Շարունակեմ, մի հատ ծանոթանանք հիմա, հա ավելացնեմ, ասելեղ ես փոքր մոռացա, որ եթե մի վարքյան, ուրեմն շարունակեմ, ի սկսի Sharp-ը, Swift-ը, Java-ն, որը որ ոչ գտեցի մի քիչ կասեմ, այսօր մեզ համար C Sharp-ը պարզ է, իհարկե ինչ ինչ է ներկայացնում, ուրեմն եթե այստեղ ես ունեմ գրած, որ մյուս լեզուներից, որով ասենք C Sharp-ը եւ ենթադրենք այլ լեզուներ էլ կան, որոնք կոմպիլյատոր են, թե ինտերպրետատոր, շատ ավելի կոմպիլյատոր է C Sharp-ը, այսինքն մենք անցնելու ենք հետագարում ղեկավարման կոդի տեխնոլոգիաները եւ կտեսնենք, որ C Sharp-ը մոտավորապես 93% կոմպիլյատոր է եւ ենթադրենք 7% սա հնարովի թվեր են, հանկարծ լուրջ չհամարեք, եւ 0.7% ենթադրենք ինտերպրետատոր է, գումարային ստացվեց, այսինքն նոր տեխնոլոգիաները, որը մենք C# 2-ում կտեսնենք եւ .NET-ով կանցնենք, իրենք աշխատում են ղեկավարման կոդի տեխնոլոգիայով, որը որ անգլենով կոչվում է manage code, եւ ամբողջ .NET-ի հիմքերի հիմքը դա է։ Այդպիսի լեզուներ էլ կան, ավելի շուտ ստեղծված Java-ն եւ ավելի ուշ ստեղծված Swift-ը Apple-ի կողմից։ Գնանք առաջ, տեսնենք ինչպես կարող ենք աշխատացնել թարգմանիչը, և փոքր մի հատ օրինակ ցուցադրեմ, խնդրեմ, նայած ու մոտ ինչ կա, իսկ մոտ 2000 ճիշտ ասած 17-ն է, դες մոտ 19-ը կլինի, վաղը կլինի 21-ը,
Այսպես հերթով կգնանք առաջ։ Ուրեմն եթե դուք չունեք Visual Studio ինչ որ մի ձևով դուք ինտերնետից իրան download արեք, չեմ ուզում շատ խառնվեմ, բայց եթե դուք արդեն ունեք կամպիլյատորը, թարգմանիչը, այսպես ասած, C#-ը մենք միշտ կանվանենք կամպիլյատոր, տենց կասենք, որի փիլիսոփայությունը ամեն դեպքում կամպիլյատոր ինտերպրետատոր հարաբերության իմաստած տոկոսները կփորձենք ամրացնենք։ Դուք չտեսնելու եք տալի շատ բան այստեղ։ Հիմնականում մենք, քանի որ մեր ծրագրերը, ավելի շուտ մեր այս տեսական մասը, որը որ ես կարդում եմ, console application-ներով մենք փորձենք տեսնենք, այստեղ է console application net core, որը արդեն լրիվ ժամանակակից է, 2010-ը միայն այդպես է գալիս, իսկ console application net framework-ը, .NET framework-ը, հիմա ես դրանով կփորձարկեմ դա։ Այնտեղ կարող եք անուն գրել, եթե ցանկանում եք, ինքը ցույց կտա ճանապարհը, եւ այն այդ անունը կարող եք կրկնել, փոխել, ավելի համակարգայինի դեպքում կարող ենք պրակտիկորեն խորացնել։ Ինքը առաջնայինություն չունի, բայց եթե օքեյ մենք սխմենք, ինքը ինչ-որ մի ձեւով արդեն կգա, եւ մենք կունենանք արդեն իսկ ոչ պատրաստի կա, մինչեւ նա կգա, այսպեսի մի հատ կմախք։ Մենք աբստրակցիայի օրենքով հիմա կաշխատենք, ոչինչ այստեղ դուք մի նկատեք։ Քանի դեռ դուք չեք անցել, դուք չեք տեսնում, այդպես, ոչինչ չենք անցել էստեղ, ուրեմն մենք ոչինչ չենք էլ տեսնում։ Այդպիսի բան կամեղության կանխավարկած ամբողջ աշխարհում, մենք իրավունք չունենք դատենք մի մարդու երկու անգամ, ամեղության կանխվածի իմաստը նրանում է, որ եթե մի որևէ գործողություն դեռ չի ապացուցված, ապա նրա մասին մենք չենք խոսում։ Կամ մի այլ օրենք ասեմ, ինչ արգելված չի, թույլատրված է տարբերակը, կյանքում շատ է օգնում։ Ինչևից է, մենք վերցնում ենք այդ օրենքների տեխնոլոգիան, որ մենք չտեսնելու ենք տալիս եւ պայմանավորվել ենք, որ օբյեկտ կողնորոշված ծրագրավորման ժամանակ մենք չտեսնելու տեխնոլոգիան դա աբստրակցիա է, հեշտացնում ենք մեր կյանքը։ Դրա մասին մի թեթև առաջի դասում ասելեմ եւ շատ երկար դեր մեկ ՕՕՊ դասերում մենք փորձենք անցնենք, տեսնենք։ Շատ լավ։ Ես ձեզ տարածք ցույց տվեցի, ես փորձեմ հիմա իմ ամբողջ ծրագիրը գրեմ այդտեղ, copy paste, դուք քանի որ գոնի մի անգամ պետք է այդտեղ մի վարքան, ահա, կոմենտ անեմ, որոնք ինձ չխանգարեն, ու փորձենք իրան աշխատացնել։ Այսպիսով, եթե դուք մտնեք main, արդեն տեղն եմ ցույց տալիս, եւ նույնիսկ այլ եմ կոմենտ անում, ուղղակի իմ ծրագրի, եւ գրենք հրամանը, եկեք առաջի հրամանը գրենք, բարև բոլորին հրամանը, CW tab tab-ը արդեն ինձ թույլ է տալիս, թեկուզ դուք կարող եք հրամանը գրել, ինքը ձեզ կոնսուլտացիա կանի, եւ ասենք գրենք բարև, ըհը, բարև բոլորին, ուղղակի գրեցի մի անգամ եւս կրկնեցի, ահա ինչ արեցինք, մենք սա գրեցինք եւ բարձ է, որ իրեն կարող ենք հանգիստ եւ ստարտով թարգմանել և build-ով թարգմանել, տեսեք, և կարող ենք երրորդ ձևն ենք մենք վերցնում, կոչում է control F5, որը որ ասենք debug-ում տված է, F5 կամ control F5, ինչևից ամենտեղ երևում է, ուրեմն մենք debug-ի control F5-ը միշտ կօգտագործենք, start without debug-ը կոչվում, սա ամենահեշտն է, սա նշանակում է թարգմանել և կատարել, ես հիմա կլավիատուրայի վրա եմ դա փորձարկում, տեսեք ինքը կաշխատի, այստեղ ցույց կտա, առաջի կանչը միշտ մի քիչ դանդաղ է լինում, բարև բոլորին, արտահայտությունը մեզ ելք կատարեց, ահա համակարգիչները, մուտք ելքի սարք, որ ուրեմն ֆոն Նեյմանի օրենքով ենք մենք անցել, հիմա ելք կատարվեց, հիմա կփորձենք նաև սովորել մուտքի մասը, եւ ամբողջ մեր ցանկությունը նա է, փոքր ծանոթացման իմաստով նա է, որ դուք ձեր բոլոր դասերը կարողանաք փորձարկեք այստեղ։ Console application դա փորձարկման դաս է, ոչ թե դա արտադրական։ Արտադրականի համար տեխնոլոգիաներ կան, նույնիսկ VPF-ը, որ փորձեք սովորել, անհրաժեշտ է, բայց բավարար չէ, Windows Presentation Foundation, դա visual mass-ն է, էլի արտադրական չի։ Արտադրականը գնում է կամ application store, կամ որը ես պատմեցի արդեն կամպիլյատոր թարգմանիչ, կամ ասենք web server, web client, երկու մեծ տեխնոլոգիաների հետ կապված։ Ինչևից է, առաջի հրամանը, որ ես հիմա բացում եմ, չեմ գրում, դուք տեսնում եք, եկ չգիտենք սա ինչ է, մենք չգիտենք սա ինչ է, բայց ես վատ խնդիր եմ դրել, որ երկու փոփոխականներ հայտարարեմ եւ իրար գումարեմ։ Ամեն անգամ control F5 տալուց մենք տեսնում ենք, եթե բարի բոլորին տվեց եւ ուրիշ ոչինչ չի տվել, համարվում է դա սխալ։ Եկեք մի հատ սխալ թույլ տամ, պատահական մի հատ սիմվոլ դնեմ այստեղ,
Տեսնենք, որ ինքը չհասկացավ, կարմիր նշումներ կանի, ուրախ են, որ կամպիլատորը կամ թարգմանիչը մեզ համար խելացիության աստիճան ունի, եւ եթե ես control F5 եմ տալիս, ինքը թույլ չի տալիս առաջ գնալ։ Փորձեք միշտ նոյով գնալ, պետք չի քանդված տան վրա նոր տուն կառուցել, այսինքն դուք մի ասեք, ես շարունակեմ ձեր սխալ ինձ չի խանգարում։ Եթե այդպես են անում, կամպիլատորը ձեզ հաջողակ չի դիմավորում։ Հիմա հաջորդը տված եմ 3 տարբերակով, ինչպես ես երկու գումարը տեսնենք։ Խնդրեմ։ Մի ամբողջ տեքստ է գրած, սա կոչվում է C++-ի նման, այսինքն գրվում է տեքստ, գրվում է գումարը շարքը կողքը դնել, փոփոխական, դեռ չգիտենք ինչ է, բայց եթե մի քիչ մաթեմատիկա գիտենք, արդեն ոչի, կարճ ասած պլյուսներով մենք կոմբինացիա ենք անում տեքստ թիվ, տեքստ թիվ, տեքստ թիվ, տեքստը կլինի ասենք այս տեքստը, այն տեքստը եւ կարսը հավասարի տեքստը։ Հիմա եթե ես աշխատացնեմ, այս ձևը կոչվի C++ ձև։ Գրածա ասենք 99-ին գումարած 999-ին գումարած 222-ը հավասար ինչ որ մի թվի։ Ահա եւ մի հատ ձև։ Մյուս ձևը ձեզ ցույց տամ։ C ձևը կոչվում։ Մի քիչ ավելի բարդ է եւ Microsoft-ի տեստերում սա է սիրում շատ ու ներկայացնել, թեկուզ ես վերջի տեստերի ես չեմ նայել, գուցե եւ 17-ով արդեն լինի։ Ամբողջ տեքստը գրվում է եւ այսպես ասած ֆիգուրի փակագծերով նշվում է աչի փոփոխականները, որը ով որտեղ է տեղավորվելու, եւ պայմանավորվում ենք, որ ինչպես է տեղավորման տեխնոլոգիան, ինչպես է այստեղ կատարվում։ Փորձենք սրանք մի վայրկյան մեզ հեռացնենք այս տոկոսները։ Խնդրեմ, հեռացան։ Տեսեք, փորձենք դեղինով, երևի վատ գույն չի սա։ Այս A փոփոխականը կտնի այս 0-ում, B փոփոխականը կտնի 1 տեղում, C փոփոխականը կտնի 2 տեղում։ 0, 1, 2 այս ABC-ից ձեղից համարակալած համարներ են։ Այս գեղեցիկ ինչու՞ն է, որ պլյուսները չեք դնում եւ ամբողջ տեքստը գրում եք ու որոշում եք, որ ձեր տվյալները այդ տեքստում որտեղ կգրավեն։ Ո՞վ ձև չի, ես ասեմ, որ ինքը մեզ չի խանգարում, ça կոչմեսիի նման, իրան կամած-կամած կսորեք եւ 17 թվականին դուրս եկավ C# 7-ը, որը նման է այս տարբերակին, բայց մի քիչ ավելի հարմար, այս փոփոխականները աչում չի գրում, հետո ձախում տեղավորում։ Ուղղակի տեղում է գրում, շատ ավելի լավ ձև։ Գրվում է, ասենք, էլի տեքստը, ուղղակի այս նշանը դոլարի դրած, ճակերտների մեջ տեքստն է գնում, եւ փոփոխականների յուրահատկությունները ոչ թե գրվում է, ենթադրենք, աչում, շատ անհարմար ձև է սա, C# 7-ում կարճ ասած շատ գեղեցիկ ձև։ Այս 3-ն էլ նույն բանը պետք է տան։ Հիմա եթե ես աշխատացնեմ, 3-ն էլ նույնը կտան, ես 3-ի ներկայացման ձևերը անուն ունեն, աչք կողմը գրված է։ Եվ վերջում, ինչ եմ ուզում ավելացնեմ։ Մենք ոնց որ հասկացանք ինչ է թարգմանիչ, աշխատացրեցինք Visual Studio, իմ մոտ 17-ն է, աշխատացրեցինք, չտեսնելու ենք տալի ամեն ինչ, ինչ այստեղ երևում է։ Միայն բացեցինք main-ը, եթե ես մյուս ծրագիրս հիմա ձեզ ցույց տամ, բացեցինք main-ը, մի հատ enter արեցինք եւ ստեղ գրում ենք ծրագիր։ Այսինքն գրեցինք նորից, եմ ասում console write line tab tab եւ որևէ աշխատանք։ Ահա այստեղ մենք կգրենք այն օրինակները, որոնք որ մենք անցնում ենք։ Երբ պետք լինի ավելին հասկանալ, այս ամբողջ շրջակայքում ինչ որ բան հասկանամ, ես կբացատրեմ։ Քանի դեռ մենք չենք, ուրեմն մեր խնդրի մեջ չի մտնում իր հասկանալը, դուք բացարձակ աբստրակցիայի եք դիմում, չտեսնելու եք տալիս կոդը։ Դա մեզ կօգնի, որպեսզի մենք կարողանանք գնանք առաջ։ Շատ լավ, ես իմ մյուս ծրագիրը ձեզ ցույց տամ, մնաց ինչ հետաքրքիր բան, որ ինչպես երկու թիվը մուտք անենք, այստեղ մենք դեռ չենք ասա իրանից ինչ է սա ներկայացնում, ես ասեմ, որ շատ դժվար է, հավի ձվի պատմությունն է, հավն է շուտ առաջացել, թե ձուն։ Չկա այդ պատասխանը, ես որքան գիտեմ, ուսանողները գոնե չեն գտնում։ Այստեղ էլ դժվար է ասել, սկզբից օրինակը փոքր ցույց տալ, նոր անցնել նկարագրություններին, թե նկարագրենք օդում նոր գանք օրինակին։ Մի տարի այստեղ եմ սկսում, մյուս տարի սկսում եմ ճիշտ ասած տիպերի նկարագրությունով։ Դուք երևի զույգ տիպերի մեջ ընկաք, այսինքն 20 թիվն է, ուրեմն մենք սկսում ենք նկարագրությունով։ 21 թվին ես կսկսեի երրորդ դասից։
Այսպեսի ցիկլը ես սպահում եմ, ոչ մեկը չի ապացուցում, որ ով է շուտ առաջացել այդ երկուսից, այնպես որ տեսականը թե պրակտիկը շատ բարդ բան եմ խոսում։ Ինչևիցե, հիմա այս պրակտիկորեն մենք ծրագիր ենք աշխատացնում, երկու թվեր ենք գումարում, երկու թվեր գումարելու վրա արդեն կարգին բան սովորեցինք, եկեք մուտք անենք այդ երկու թվերը։ Ինչ-ինչ պատճառով թիվ դուք չեք կարող մուտք անել, ասենք դուք պատկերացնում եք, հիմա խանութ եք գնում, և փորձում եք դոլարով գնում կատարել որևէ մի խանութից։ Ձեզ օրենքով իրավունք չունեն թույլ տան, պետք ասեն գնացեք չենջ արեք կողքի չենջում, կոնվերտացիա արեք ձեր դոլարը, եվրոն, և բերեք հայերեն հայկական դրամով։ Շատ լավ, այդպիսի տեխնոլոգիա ունի նաև C#-ը, ինչ մենք մուտք ենք անում, նույնիսկ որ 1-2-3 ենք մուտք անում, նա թիվ չի հասկանում, կլավիատորայից մուտք արվող բոլոր ուրեմն նիշերը, դրանք որևէ մի հատ աղյուսակի մեջ կոդերի հավաքածու են, որ ժամանակի մեջ կամանց դուք կհասկանաք, պետք չի հիմա դրան ծանրաբեռնել, մենք պետք է շատ թեթև մտքերով գնանք։ Ինչը տված է, դա հասկացանք, շրջեցինք, անցանք հաջորդ դասը, հաջորդ օրը, այսպիսով գիտելիքի դանդաղությունը մեծ մեծ գլխավորություն ունի, գիտելիքի պարզությունը, simple deep learning method, որ գրել է, deep նշանակում է շատ խորը, դասավանդման ձև եմ ընտրել այս վիդեոկուրսերի համար, իսկ simple նշանակում է շատ հեշտ ներկայացնել, պարադոքս եմ ասում, այսինքն ես ուզում շատ հեշտ ներկայացնեմ, որը շատ բարդ է, այդտեղ ուրեմն դասախոսի տանջանքը, ավելի շատ հմտությունը, վերջը, ցանկությունը, որ հասցնի ուսանողներին, սովորողներին, մասնագետներին, դժվարության աշճան է կրում, շատ լավ, ուրեմն մենք մուտք ենք անում այս հրամանով, console right line, նշանակում է, կոնսոլ, չգիտենք ինչը, բացարձակ, ինչ ասում չի կարելի տեսնել, ու չեք տեսնում, կոնսոլ, կետ, ռիդլայն, չգիտենք ինչ ան, բայց մի բան կարող ասեմ, մուտք անում կլավիատուրայից համակարգիչ, ֆոն Նեյմանի օրենքի համաձայն, համակարգիչը բացի RAM-ից և processor-ից, ունի նաև բանից պարզվում, մուտքի ելքի սարք, հա, սեղնաշարից, կլավիատուրայից մուտք արվող հրամանը սա է, և սիմվոլները կնստեն, պայմանավորվենք ինչ-որ մի անվան տակ, չգիտենք սա ինչա, մաքուր անգիր, ուրեմ կոնվերտացիա պետք է անել, ուրեմ եթե մենք մուտք ենք արել 55, 55-ը ինքը 55 չի հասկանում, ինքը 55 սիմվոլ է հասկանում, ուրեմ ուղարկում ենք change անելու, և այստեղ գրված է, կոնվերտացիա սիմվոլային տողից թիվ, շատ լավ հրաման է, մի հատ հրաման սովորեցինք դեռ ոչինչ չիմանալով, գնում ենք չենջի խանութ, կոնվերտացիա ենք անում, ստեղ ինչ է գրած, ուղղակի գրված է, որ այս փոփոխականը ենթադրենք, տեսեք, ուրեմն իմաստը հետևյալն է, այս փոփոխականը, որ նստացեք, եկ ուրիշ գույնի անցեմ, այս փոփոխականը ստեղ բերում ենք դնում, ինքը այս process-ը անցնելուց հետո այդ փոփոխականը արդեն իսկական թիվ, այսինքն եթե մենք 55 ենք մուտք արել, սա կլավիատուրայի սիմվոլներն են, ինքը 55-ը դարձավ, ներողություն, 55-ը դարձավ թիվ, ես ինձ խոսք եմ տվել, ավելի հանգիստ գրեմ, չի ստացվում, ճիշտն ասած, ձերքս չի ենթարկվում մտքիս, մի ահավոր բանա, որի համար ես պարապում եմ, որ ես կուրսերս գոնե կեսից լավացնեմ, մի տար գրվեմ, մի տար բացեմ թողում, կուլ եմ տալիս, չհասկանալով ես ինչ օլիգարխիկ ձև է մոտս առաջացել, գնանք, ահա ես այում կնստի արդեն այն այսա, ներողություն, այս այում կնստի արդեն իսկական թիվ, իսկ այս այում նստած էր ոչ թիվ, բայց էլի 55 սիմվոլներ, պայմանավորենք ծրագրավորման մեջ 5 սիմվոլ կա և 5 թիվ կա, որը ժամանակի մեջ պարզան մենք անցնելու ենք, շատ լավ, վերադառնամ ծրագրին, և երկրորդ ձևը կա կոնվերտացիայի, այսինքն արաբկիրում եք չենջանում, թե կենտրոնում, սա ենթադրենք կոմիտասի չենջերից մեկն է, Կասյանում է կատարվում չենջը, ենթադրենք այս հրամանն էլ կատարում է, ենթադրենք որտեղ, կենտրոնում, կամ բանկերում, լավ, ինչ-որ միտեղ, չենջի երկրորդ ձևն է, ոնց որ Java-ից է վերցրած, պարս մեթոդով, կարևոր չի, եթե ես երկու տողը ուզում ենք մի տողով, ապա եկեք հաջորդն այդպես անենք, բեն հավասար է, երկու ըռնեք մի տեղ, նույն բանն է, եթե դուք տան ուշադիր նայեք, կտեսնեք, որ երկուսի կոմբինացիան էլի անգիրի վրա, որը այդքան չեմ սիրում, բայց այդ բառից եթե չօգտվեմ, ինձ համար անգիր բառ նշանակում է աքսիոմ է, մի բանի վրա պետք է հենվել, հիմա մենք հենվում ենք հետևյալին, ոչինչ չենք ուզում հասկանանք, հասկանում ենք այն, ինչը որ բացատրվում է, այսօր նույնիսկ ոչ մի հրաման չիմանալով, ես ստիպված եմ ասել, որ ուղղակի ընդունում ենք, ու վերջ, պարզ է, ուրեմն B-ի մասը կընդունվի S-ով,
Խնդրեմ։ Երկու փոփոխական դեռ չգիտենք ինչա, բայց երկու թիվ գտնում են AB, մաթեմատիկայից այդքանը կարող ենք հիշել, որ փոփոխականներ են սրանք, որոնք որ թիվ են կարողանում պահել եւ պարսագործողություն, որը էլի չենք անցել, բայց ես հաջորդ դասերին կասեմ եւ կտեսնենք ինչպես է աշխատում եւ երրորդ հրամանը կոչվում է console write line փոփոխականյանուն ցև եւ ինքը ելքը մեզ կտա։ Խնդրեմ։ Այ եթե ես իրան աշխատացնեմ, ինքը 3-ն էլ տվեց, տեսեք։ Եվ հիմա ցեն եմ ուզում վերցնեմ, տեսնեմ ոնց է աշխատում, մի վարքյան։ Ահա, եւ ինքը փորձեց աշխատանքը, տեսնեմ ինչը դուրը չեկավ, մի վարքյան։ Մի ռոպե։ Ամեն ինչ նորմալ է, control F5-ից հետո ինքը կտա, ուրեմն որևէ, ուղղակի չեմ կա, մենք էս խալեմ սխում, մենք ինքը ասի թվերը մուտք արեք, ճիշտ ասած ինքը ինչ չի հարցնում թվերը մուտք արեք, եկեք այդ մի հատ ծրագիրը գրեմ, արդեն տեղում ես ծրագրավորում եմ, տեսեք, շատ մի հատ կարևոր հրաման, ասենք ավելացնեմ ծրագրային տեսակում, խնդրում եմ, մուտք կատարել, ահա, ուղղակի ծրագիր գրեցի, հիմա տեսեք ինքը ինձ կհուշի, այսինքն ծրագրավորումը նաև պետք է հուշող լինի, որ դատարկ դաշը գալու տեսքում չմտածենք, որ վատ բան կա։ Ես երկու թիվ պետք է մուտք անեմ, ասենք 33 եւ 55, ինքը տվեց ինձ 88, այսինքն մեզ մոտ ծրագիրը աշխատեց 33-55, ոնց որ հեռախոսի համար լիներ։ Ինչևիցե, սրանով ուզում եմ վերջացնեմ, բայց մի բան էլ ավելացնեմ, որը որ ես 2005 թվականից շատ երկար ժամանակ գրքերում տեսնում եմ, որ console read-key-ը չեն օգտագործում։ Դուրս եկեք 2005-ից, Trollsen-ը, Shield-ը չէ, Shield-ը չունի նոր գրքեր։ Եվ Nagel-ը, մյուսները, բոլոր այդ ուժեղ գրողները, ես նույնիսկ Trollsen-ին 2010-ին գրել եմ, ասել եմ, հարգելիներս, չի լինի այդ ծրագիրը կանգնացնելու համար read-key-ից օգտվեք։ Console read-key-ը շատ հարմար հրամանա ծրագիրը կանգնացնելու համար։ Տեսնենք ինչ է նշանակում դա։ Տեսեք, եթե console read-key-ը հիմա չկա, ես start եմ անում, այստենց ընդհանրենք այս ձևով, ծրագիրը մի վարքյան կաշխատի, տեսեք, ինչնից թվեր մուտք կանի, բայց ես արդյունքը չեմ տեսնի։ Ինչ ստացվեց, ինքը եկավ ելք եւ ծրագիր ինձանից փախցրեց։ Եթե ես նույնիսկ փորձեմ ավելի մանրամասն, ենթադրենք այս 3 հատը եկեք անենք, որպեսզի ձեզ շատ չխանգարի, սա ես կոմենտ անեմ, ունեմ որպեսզի դա մենք ցույց տանք, մենք ունենք այս հրամանի կիրառությունը, որը որ այդ գրքերում թերություն եմ համարում, դուք էլ իմացած եղեք, որտեվ ես հոգնել եմ այդ մի թեթև բան ամբողջ աշխարհին ներկայացնել, լավ հրամանա։ Տեսեք, control F5 եմ անում, ներողություն, նորից եմ այս վերևի start-ով, եթե ադրենք, խնդրում ենք կատարել թիվ 3, 4, տվեց 7, ու ինքը սպասում է որևէ մի հատ աշխատանքի, բայց ես պետք է էլի մի հատ ինչ-որ բան գրեմ D, և աշխատացնեմ, որ ինքը դուրս գա։ Console read line-ը ասում է, որ էլի մուտք արեք, որը հարմար չի, դրա փոխարեն ստեղծված է console read key, խորուրդ կտամ այդ ձևի կատարել, որը որ եթե ես էլի start եմ անում, ապա գրում եմ 44-55, ինքը տա 99 եւ ցանկացած սիմվոլ, որ սխմեմ, ինքը կվերջի, ասենք ես արդյունքը ամեն դեպքում տեսա, արդյունքը տեսա եւ կոնսոլ, ես խորհուրդ տամ որևէ տեղ, որ դուք տեսնեք, որ իրան կանգնացնում են ծրագիրը, որպեսզի օպերատորը տեսնի, կոնսոլ read key-ից ինձ, ես ինձանից ես բան երկար տարիներ ուղակի դա ինձ հուզելա, որ նույնիսկ ես իրենց դրա մասին ասել եմ, իրենց գրքերի կոդերը ինքան կոպի պաստ են անում, որ այդ հին բանն էլ են կարճ ասած կոպի պաստ անում։ Պարզ է, եթե ես հանկարծ այս ձևով եմ, ուրեմն եթե վերցնեմ, ուրեմն debug եւ control F5, այս է կլավիատուրայի սիմվոլներն են, նա միշտ կկանգնացնի անկախ դրանից, ասենք 4, 5, ինքը կանգնացնում է։ Բայց եւ այնպես, եթե դուք ծրագիրը ուզում եք աշխատացնեք mouse click-ով այլ միջավայրից, ցանկալի կլինի console application-ի ժամանակ, որը որ մենք անցանք, լավ կլինի վերջում console read key-ը լինի, որը ուղղակի հրամանա, որը մենք կարճ ասած օգտագործում ենք ծրագիրը կանգնացնելու համար, արդյունքները տեսնելու համար։ Այսով ամփոփելով վերջացրեցինք այս փոքր դասը, բայց երկար ստացվեց, ժամանակ չունեմ կարճ նամակ գրեմ,
Հիմա պետք է մարդ շատ ժամանակ տրամադրի, որպեսզի շատ կարճ խոսա, շատ հեշտ գործ չի դա։ Մենք անցանք թարգմանիչներ, եթե ամփոփեմ շատ կարևորը, ապա թարգմանիչները դրանք ծրագրային միջոցներ են, օրինակ Visual Studio 2019, որը մարդու կողմից որևէ լեզու, ասենք C-Sharp-ով գրած ծրագիրը թարգմանում է processor-ի լեզվի և կարողանում է կատարել։ Թարգմանիչը միջնորդ դեր է խաղում մարդու կամ ծրագրավորողի և processor-ի միջև, այս երկուսի միջև կատարում է միջնորդ դեր։ Այդպիսով այսքան այս դասի հետ կապված, ստեսություն։